Ես Լյուդմիլան եմ, 8-րդ դասարան։ Ամեն շաբաթ կիրակի օր ես եւ Լուսինեն մեր խմբի ղեկավարի հետ, ընկեր Տաթևի հետ միասին տաքսի ենք վարձում եւ գալիս հարևան գյուղ պարապելու մեր պարը։ $500 դրամ կամ 650 կախված օրվանից մենք տալիս ենք տաքսու գումարը։ Դժվարություններ իհարկե շատ կան, պետք է պատրաստվել ճուշանալ, որտեղ մի ամբողջ խումբ սպասում է քեզ, որ մենք գալիս ենք մեր պարին, փորձերին։ Մենք գյուղում ունենալով մշակույթի տուն ունենք նաև այդ հարմարավետությունը, որպեսզի կարողանանք պարը ճիշտ ձևով անցկացնել, ստանոկներ, հայլիներ, որպեսզի մեր պարային գիտելիքները ավելի շատ զարգանան։ Մենք դասերը պետք է թողենք մեր գյուղից ու գանք այստեղ, իսկ եթե մեր գյուղում լինեն, մենք կարող ենք հանգիստ թեկուզ 7-րդ ժամ ավարտելուց հետո միանգամից բարձրանանք մեր մշակույթի կենտրոն, ոչ թե գնանք տուն, նորից գանք ղեկավարի տուն, որպեսզի գանք այստեղ։ Դե ես դեռ մանկուց սիրել եմ շատ պարել, միշտ պարել եմ, դեռ մանկուց երաշտությունը, որ միացրել են, ես պարել եմ, այդպես որ մեծացած ծնողներս որոշեցին, որ պետք է գամ պարի, միշտ սիրել եմ բեմերին ներկայանալ եւ դրա այդպես պատճառով էլ թե պարի թե թատրոնի հաճախում եմ, հանդիսատեսի արձագանքը, ծափահարությունները, այդ ամենը ինձ ոգեշնչում են ավելի լավ պարել։ Ես իրազում եմ դառնալ հայտնի պարուստույց, հետո ինչ չէ նաև մեր գյուղում մեծ բարի դպրոց կառուցել, ունենալ շատ սաներ եւ շարունակել իմ գործունեությունը։ Բացացավ, կտտվեց, նորից կքանիս, ուղվեց, ռաս, ի, դվա, ի, դվա, տրի, չիտիրի, ի, կո։ Բազմաթիվ բարեգործական ելույթներով հանդես են եկել զորամասներում։ Ինձ համար ամենանշանավոր, ամենահետաքրքիրը, որից դուր է եկել, Ասկերանի միջոցառումն էր։ Զինվորները մեզ հետ միասին պարում էին եւ ավելի բարդ էր մեր պարային համարները ներկայացնել, որովհետեւ զինվորները խառնվել էին մեզ հետ եւ պարում էին։ Մենք մեր փոքրիկ այդ սենյակում, ինչպես նշեցի, շատ էին երեխաներով, եղելա որ երկու խումբ իրար հետ են պարել, մեծերի խումբը եւ փոքրերի։ Մեծերի խումբը սպասում են, միչեվ փոքրերը պարեին վերջացնեն, հետո փոքրերը սպասում են, միչեվ մենք վերջացնենք մեր պարը, այդպես ձմռանը ցուրտ է լինում այդտեղ, չնայած փոքր էր սենյակը, բայց էլի ցուրտ էր։ Վառում ենք պլիտաներ, մի քանի հատ փորձում ենք ամեն ինչ անել, որ սենյակը շատ տականար։ Սենյակում նույնպես չունենք հայլիներ, չունենք ստանոկներ, փոքր սենյակ էր, ունենք միայն մակեր, որի միջոցով կարողանում ենք երաշտություն ապահովել։ Այս երգը Տեր Ողորմյան է, որը կատարում են պատարակների ժամանակ։ Սա Մակար Եկմալյանի մշակումն էր։ Ես այս երգը սովորել եմ եկեղեցում շատ փոքր հասակից, դեռ որ նույնիսկ խոսել չէի կարողանում լավ, արդեն մեծ ձգտում ունեի, որ պետք է եկեղեցական շարականներ սովորեի։ Գյուղում
մշակույթի տուն կամ ինչ-որ վոկալի մասնագետներ չունենք, կրթությունը հնարավոր է ստանալ գյուղից դուրս, մոտ կողքի գյուղերում կամ Աշտարակում կամ Երևանում։ Գյուղում իրականում չունենք պայմաններ զարգացնելու թե երաժշտական, թե մյուս արվեստի ճյուղերը, որովհետև հարմարեցված պայմաններ չկան, մշակույթի տուն, մասնագետներ եւ այլն, բայց ցանկությունը մեծ կլիներ, որ գյուղում հենց ունենայինք առանցին ինչ-որ մի մշակույթի տուն կամ այնպիսի մի տեղ, որտեղ կարողանայինք մենք մեր արվեստը ավելի զարգացնել։ Ունենում եմ համերգներ նաեւ Երևանի օպերայի թատրոնում, եվ այնտեղ իմ հասակակից աղջիկների հետ այդպես զրուցելիս հաճախ նրանք ասում են, որ այս երաժշտական դպրոցում են սովորում են ու լավ մասնագետներ մոտ, ցանկալի կլիներ, որ մեր գյուղում էլ մենք ունենայինք նմանատիպ պայմաններ, եւ ինչու ոչ, բացի ինձանից նաեւ իմ տարիքակիցներից մյուս երեխաներն էլ հնարավորություն ունենային իրենց տվյալները ավելի զարգացնելու եւ ավելի ամրապնդվելու արվեստի մեջ։ Ժամանակին, որ Արտաշևան Սամոսովան մեկ համայնք է եղել, բաժանմանից հետո բոլոր շինությունները մնացել է Արտաշևան համայնքի։ Նախորդ համայնքը պետր էլի ոնց հարմար է եղել, ովտեղ ունեցել է նստել է, տեղ չունեց, ինչ-որ բուտկա են հատկացրել, շարժական դոմիկ են ճանապարհի վրա կանգնացրել նստել։ Համայնքը չունի ոչ համայնքապետարան, ոչ բուժկետ, ոչ գերադարան, ոչ դպրոց, ոչ մանկապարտեզ, ոչ կուլտուրայի տուն, ոչ մեն չունի։ Համայնքի ֆինանսական վիճակը լավ լիներ, ես ոչ չէի սպասի, ինչ-որ կառավարության կողմից կամ ինչ-որ ծրագրի կամ ինչ-որ հովանավորի, կարիք չկա, որ ես անդադ պետքա դիմեմ, հիշեցնեմ, որ չունենք, չէ, բոլորն է գիտեն, մենք չենք ունեցել ու չունենք հիմա, չեմ ասում, համ դպրոց կարողանանք կառուցենք մանկապարտեզ, չէ, մի փոքր հատված լինի, գոնե այդ երեխաները կարողանան իրանց պարապմունքները, իրանց սենյակը ունենան։